Օնթարիոն հիմա նաև խոսում է անկլավների մասին, բանանավոր բացումներ նաև ստորության անկլավների վերաբերյալ կան, դրանք Ադրբեջանի տալ ինչի կարող են անգեցնել, արդյոք ունեն ռազմավարական նշանակություն և նաև ենթակառուցված բացումները, ճանապարհները թիրախավորելու առումով ինչպիսի իրավիճակում են հայտնվելու և թեկուզ եթե ակտիվորեն խնդրում են, որպեսզի բարձրաձայնեն նաև արտաշխարհային հարցը, որ դա ըստերության կարող է վերադարձվել, ինչ են մեզ տալու արտաշխարհային վերադարձը և ինչ են կորցնելու անկլավները, այդպես ասած անկլավները տալու։ Նախ այդ գաղափարն առասարակ այսպես կոչված անկլավների իմ համոզմամբ, խորին համոզմամբ, ես վստահ եմ ուղղակի դա ասում, դա արհեստականորեն Ադրբեջանի կողմից առաջ բերված թեզ է, առհասարակ երբ խոսք է գնում երկրի անվտանգության սահմանների որոշման մասին։ Ինչ է նշանակում նախ անկլավ։ Ես միշտ ասել եմ, այդ մեխանիկական, քաղաքական տերմինը պետք է դուրս գա մեր ոչ միայն մեր խոսույթից, այլ մեր քայլերի հիմքում չպետք է անգամ դրա մասին որևէ հիմք լինի, որևէ կամ գաղափար անգամ դրա մասին հիշեցնի, որովհետև երբ խոսքը գնում է սահմանների որոշման գործընթացի մասին, կան միջազգային հստակ սկզբունքներ, որ մեզ համար շատ կարևոր է հիմքում դնել անվտանգությունը և մարդու իրավունքները, մարդու պաշտպանությունը այս առումով, և դրա համար է նաև, որ ես միշտ ասել եմ, որ այդ քարտեզների գաղափարը այս թվի քարտեզ, այն թվի քարտեզ, այս թվի քարտեզով չկա, այն թվի քարտեզով չկա, սա ի՞նչ է նշանակում, մենք գործ ունենք երկրի անվտանգության հետ, դու ո՞նց կարող ես մեխանիկորեն Ադրբեջանի այս թշնամանքի պայմաններում գնաց քարտեզների թվեր քննարկես, պետք է հիմքում դնես այդ քայլերի արդյունքում մեր մարդկանց, մեր ժողովրդի, մեր հայրենակիցների անվտանգությունը խաթարվելու է, թե չէ, բնական օկյանքը խաթարվելու է, թե չէ, դու բա ինչ ա լինելու, չենք տեսնում ես Արցախի մեր օրինակը, ինչ ենք մենք վերարտադրել այստեղ բոլոր ապացույցները, սա ադրբեջանական տիպիկ քաղաքականություն է, որը նրանք նաև փափագում են գործադրել բնականաբար մեր երկ Հայաստանի նկատմամբ, հետևաբար մենք պետք է ելնենք հենց դրանից, հիմա պատկերացեք Տավուշում այդ գյուղերի մասին, եթե հանգարց նման զարգացում տեղի ունենա, բա ճանապարհների վիճակը, մեկուսացման մեջ են էլի բոլորը հայտնվելու, չէ, ես հիշում եմ 2020 թվականի ադրբեջանական հուլիսյան զինված հարձակումների ժամանակ, եթե հիշում եք 44-օրյա պատերազմի ցեղ առաջ եղան զինված հարձակումներ Ադրբեջանի կողմից Տավուշում, անգամ զինված այդ այսպես լոկալ հարձակման ժամանակ մենք այլևս, երբ ես գնում էի փաստահավաք աշխատանքների Տավուշ, մենք այդ ճանապարհներ կային, այլևս օրինակ դեպի Բերդ քաղաք տանող ճանապարհով էլ չէին կարող, փակ էր ամբողջությամբ, վտանգավոր էր, որովհետև դրանից բացի վտանգվելու է նաև դրանով մեծ վտանգա մեր օրինակ հայ վրացական սահմանի հետ կապված, այստեղ նաև կարևոր է պատմական փաստերին անպայման անդրադառնալ, տեսեք Ադրբեջանը ինչ է անում, նրանք իրենց ցանկացած պահանջի հիմքում դնում են գոյություն չունեցող կեղծ փաստեր, չէ, գնում են հաստում են միջով 1800-ական չգիտեմ որ թվականները, որը այն ժամանակ գոյություն չունեցած պետությունը, բայց մենք մեր բոլոր փաստերը մեր տակը դրած, դրանք բոլոր հայկական գյուղեր են, պատմական հայկական գյուղեր են, Արցվաշեն օրինակ նույնն է, հիմա օրինակ հիմիկվա քարտեզով նայում ես, Արցվաշենը փոքր կղզի է, այսպես Ադրբեջանի տարածքի մեջ, բայց իրականում Արցվաշենը կապված է եղել ժամանակին, այդվում խորհրդային միության ժամանակ, սկզբնական ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության մաս է կազմել, խորհրդային Հայաստանի մաս է կազմել, այդ հետագայում է ասենք կտոր կտրելով եւ այլն եւ այլն, Արցվաշենը դարձել է այդպես կղզիացած մի տեղ, դրա համար մենք այս հարցերին պետք է այդ տեսանկյունից մոտենանք, վերցնենք Տիգրանաշենը, չէ, խոսքը գրում է նաև Տիգրանաշենի մասին, հիմա կառավարությունը հայտարարություններ է անում, ասում է բանա, մենք ոչինչ, ուրիշ ճանապարհներ կգտնենք, ասենք մենք պետք է Ադրբեջանի այս քմահաճույքներին տրվենք, մեր այդ փաստարկները չներկասնենք, ընկնենք մեր ժողովրդին տանջենք, նորից էլի այլընտրանքային ճանապարհներ կառուցենք, ոնց օրինակ Սյունիքում էինք անում, Ադրբեջանը գալիս էր ճանապարհի նկատմամբ վերահսկողություններ հաստատում, մենք ապացույցներով հիմնավորում էինք, ասում էինք այդտեղ միանգամից հիմքեր կան նրանց հեռացնելու, Հայաստանը գնում էր ինչեր անում, բանը նոր ճանապարհներ էր կառուցում սարերով ու ձորերով, որ միջև հիմա էլ այդ ճանապարհների բավականին մասը հնարավոր չի օգտագործել սովորական մեքենաներով, կամ օրինակ Տիգրանաշանի դեպքում հետո տեսեք ինչպես է էականորեն վտանգվում ոչ միայն մեր մարզերի միջև կապը, բայց մարդիկ այդտեղ ապրում են, չէ՞, կենսագործունեություն են ծավալում, ի՞նչ արնելու է այդ մարդկանց հետ, դրա համար իմ խորին համոզմամբ մենք իրավունք չունենք մեխանիկական, քաղաքական այդպիսի մոտեցումներով շարժվել, սա միայն Ադրբեջանին ձեռնտու մոտեցում է, միայն
Մենք պետք է ելնենք միջազգային սկզբունքներից այն կանոնները, որ կան, այս երկրները, որոնք հիմա մեզ հետ աշխատում են եւ այլն, չէ՞, կամ եվրոպական երկրները, քաղաքակիրթ աշխարհը եւ այլն։ Նրանք են ընդունել այդ կանոնները։ Դրանք ԵՀԿ-ի կանոններ են, թե որ պետք է անպայման հաշվի առնել կադաստրային քարտեզներ, մարդկանց բնականոն կյանք, ջրային ռեսուրսներ, անտառային քարտեզներ, մարդիկ անգամ եթե նրանք իրենց բնականոն կյանքի համար մի ջրի աղբյուրից են օգտվում, դա անգամ պետք է հաշվի առնել։ Էլ ուր մնաց մեխանիկական նման մոտեցումներով է Ադրբեջանը, մենք չի տենք, չէ՞ տեսել, ինչքան զիջում ես, պատուցան ընթացքում է միշտ եղել։ Մենք օրինակ Կապանում այդպես 21 գյուղեր են կորցրել Խորհրդային Հայաստանի պայմաններում, ալ լճերն են կորցրել, չգիտեմ, ցինգան սա այս քաղաքականությունը նման հետևանքների է բերում եւ մեծության հետ կապված Արտվաշենի տարածքը իրենով ավելի մեծ է, քան մյուսները։ Բայց դա չի կարող մեզ համար որևէ նշանակություն ունենալ, հասկանում եք, դա Ադրբեջանի ներսում այս պահին գտնվող տարածք է, չէ՞։ Հիմա շատ Ադրբեջանը կարող ասել, եկեք մի երկու հատ էլ Արտվաշեն Ադրբեջանի այմյուս հատվածներում տամ։ Մենք մեր դրա փոխարեն ասում ենք, հա դե լավ, տարածքը մեծ է, վերցրեք այս գյուղերը։ Բա մարդկանց անվտանգությունը ի՞նչ արվելու, ո՞նց ենք այնտեղ ապահովելու։ Հետևաբար այս մասերը մենք պետք է միշտ նկատի ունենանք եւ ես նորից եմ ասում, Ադրբեջանի իշխանությունը ինչ որ հայտարարում է, բացարձակ չի համապատասխանում նրանց ներքին մտադրությունը։ Նրանք խաղաղության հաստատելու որևէ մտադրություն չունեն։ Սա շատ վստահ է եւ նորից ինքը եկավ հաստատելու իր ելույթով երկու օր առաջ, թե երեք օր առաջ, որ ունեցավ։